մարդով այնքան համեստ է, որ ավելի շատ խոսում է գործի մասին, քան թե իր ու իր առածների մասին։ Ողջունենք Թամար Հովհաննիսյան։ Շնորհակալ եմ ժողովուրդ, բարի երեկո։ Նախ առաջինը ուզում եմ ասել, քիչ առաջ ինձնից առաջ, որ խոսում էր Շահենը, ուզում եմ հավաստիացնել, որ տեղյակ եմ եղել իր և Արթուր Սարգսյանի խոսակցություններից, ծրագրերից, և անցյալ տարի հենց նույն այս օրը, մարտի 16-ին, պիտի տեղի ունենար հանրահավաք այստեղ Ազատության հրապարակում, և որի համար նախապես մենք պիտի հանդիպեինք ես, Արթուրը և Շահենը ամսի 14-ին, և ամսի 14-ին այն զանգ տվեց, ասեց, լավ չեմ զգում, ասեց, դու գնա Շահենի հետ հանդիպի, մի խոսքով, և Շահենը այս տղան, այդ նույն օրը, ամսի 16-ի օրը, և երբ այդ սոսկալի լուրը առանք նրա մահվան, ես հիշում եմ, թե ինչ տեղի ունեցավ ես հրապարակում, ինչ սոսկալի անձրև էր գալիս և ինչ երդ կազմակերպեցին և այդ բոլորը, հաց բերող Արթուր Սարգսյանի հիշատակին Ժիրայր Սեֆիլյանի և Վարուժան Ավետիսյանի ուղերձը։ Հայոց աշխարհում ապագայով հղի նախագով վիշապական վիճակ էր։ Մեկը պետք է լիներ, որ իր կյանքն ու գլուխը դներ վիշապակ քաղության կարիքն ու անհրաժեշտությունը հաստատելու համար։ Այդ մեկը հաց բերող Արթուր Սարգսյանը եղավ։ Ժողովուրդը գնահատեց նրա զոհաբերությունն ու անփոխարինելի ավանդը։ Ներհուն իմաստությամբ նա գիտեր, որ ինչպես վերևում է, այնպես էլ ներքևում է։ Հոգով ու մտքով գնաց հայկի համաստեղություն, որ նաև հայի տուն է կոչվում, հաղորդություն ստացավ, ապա որոշեց իր անելիքը, հայկյան նետի նման ճեղքեց անցավ վիշապի շղթան, հաց բերեց սասնածռերին ու միացավ նրանց, վիշապի որովայնը պատրելու և նոր կյանքի սկիզբ դնելու համար այս ճեղքում նրան հրաժեշտ։ Փոքրիկ, այսպես, բնա ոչ հերոսական արտաքին ունեցող տղան, վարդագույն թուշիկներով, պսպղուն մաքուր, մակրամաքուր, բյուրեղի աչուկներով, ինչ ուժեր իրենից ներկայացնում, ինչ ոգեղեն ուժեր, որ այդպես սարսափում էին նրանից իշխանությունները։ Այո, նա Դամոկլյան սրի պես կախվեց այս իշխանությունների գլխին, որովհետև ազնիվ էր և գիտեր ինչ էր անում։ Ասում էր, ես ոնց հանգիստ ապրեմ, երբ ընկերներս Եռաբլուրում պարկած են, իսկ նրանց ազատագրած հողերը վաճառքի են հանել։ Ասում էր, Ռուսաստանի դեսպանատան առջև ցույց պիտի անեմ ու պահանջեմ, որ ներողություն խնդրի ինձնից։ 100-ից ավել մատաղ կյանքեր զոհելու և թշնամուն զենք վաճառելու համար։ Ասում էր, կգան ինձ հետ, լավ, չեն գա, մենակ կանեմ։ Ասում էր, ապրիլի 2-ին երդ եմ անելու Եռաբլուր, ինչ խղճով են գնալու ընտրությունների, երբ այդքան կյանք են մատաղարել, ընդամենը մի տարի առաջ։ Ասում էր, ընտրություններ են էլ այդ օրը չի լինելու, թույլ չեմ տա։ Ասում էր, ձախ ձեռքիս մատն է մատը կորցրի, ազատամարտիկներին հաց տանելիս հրազնային վնասվածքից, մատն է մատը չկա, բայց մի հրաշք աղջիկ ունեմ, ես իրա ցավը տանեմ։ Ասում էր, մարտի 6-ին, որ բաց չթողնեին, մարտի 8-ին ջրադուլ էի անելու, ետ կանգնել սկսած գործից, չկա նման բան։ Ասում էր, էլ չի ասում, լրեցրին, բայց գետ մեկը մնացած լինի, որ հիշողությունը կորցրած չլինի, կհիշի, որ եղել է մի երկիր նայրի, մի սասնացու ռեպոս, մի հաց բերող լեգենդ։